Մնում ենք երկինք, Աստված մնում է մեր Տերը, հալելույա, փառք Հիսուսին ամեն բանի համար, փառք Աստծուն, սիրելիներս, ես ուզում եմ այսօր մի փոքր խոսամ նրա մասին, թե ինչպես են մարդիկ տարբեր նեղությունների մեջ ընկնելով, ցավերի մեջ, տառապանքների կամ հիվանդությունների, նրանք կանգնում են ընտրության առջև, թե ինչպես շարունակեն իրենց կյանքը։ Եվ գիտեք, երբ որ գալիս են նման իրավիճակներ, մարդիկ շատերը սկսում են հիասթափություն ապրել։ Եվ այդ հիասթափությունից, ելներս, եթե մենք չկանգնացնենք այդ հիասթափությունը, գալիս է հուսահատություն։ Եվ դրանից կարող է գալ դառնություն։ Դառնությունից կարող ենք մենք կորցնել սիրելիներս հույսը։ Եվ դրա պատճառով մենք կարող ենք կորցնել մեր վստահությունը դեպի Աստված եւ դեպի մարդիկ։ Երբ որ կորցնում ենք վստահությունը դեպի Աստված եւ մարդիկ, մենք սկսում ենք խուսափել այդ վայրերից, որտեղ կա Աստված եւ կան այդ մարդիկ։ Եվ սիրելիներս, երբ որ դա կատարվում է, մենք սկսում ենք ուղղակի շատ տարօրինակ ձևով, բայց մեղադրել բոլոր նրանց, ում կարծում ենք, որ մեղավոր են։ Բայց իրականում սիրելիներս պետք է սովորել չմեղադրել մարդկանց, պետք է սովորել չտրտնջալ, պետք է սովորել եւ հասկանալ, որ անպայման չի, որ ինչ-որ մեկի մեղ կլինի։ Եվ մենք անցյալ կիրակի խոսացինք դրա մասին։ Ես հիշեցի երեք այն անեկդոտը, այն ծիծաղալու պատմությունը, որ պատմում են քրիստոնեական շրջապատներում, որ սատանան նստած քարի մոտ լաց է լինում եւ Աստված կողքով անցնում է, ասում է ինչ ես լաց լինում, ասում է ինչ լինում է, քրիստոնյաները գցում են իմ վրա։ Գիտեք, սրանում կա ինչ որ ճշմարտություն, քրիստոնյաները սիրում են, ինչպես եւ աշխարհի բոլոր մարդիկ սիրում են, եթե նրանք հասուն չեն դեռ իհարկե, գցեն ինչ որ մեկի վրա նրանց խնդիրները, նրանց խնդիրները։ Եվ գիտեք, դա գալիս է շատ ժամանակ նրանից, որ մարդը լինում է վիրավորված, իսկ վիրավորված մարդը, ինչպես ասացի, ունի ընտրություն։ Ես կարդամ ձեզ Առակաց 18:14-ը, ասում է, մարդկային ոգին կարող է դիմանալ հիվանդության մեջ, բայց ջախջախված ոգին ով կարող է դիմանալ։ Սիրելիներս, հենց հետաքրքիր է, որ այս 3 շաբթի օրը մենք մի քանի ծառայողներով հավաքված շփվում էինք Բաքում մեր եկեղեցու եւ տարբեր պատմություններ էինք պատմում, խոսում էինք եւ հանկարծ եւ նման բան չէր եղել, մենք տեսանք, որ եկավ մի մուկ մեր մոտ։ Եվ այդ մուկը դարավ այսօրվա իմ քարոզի հերոսներից մեկը։ Եվ այդ մուկը ես չէի հասկանում ինչի է իրեն այդպես պահում, մենք փորձում էինք նրան քշեինք եւ նա չէր փախնում։ Ես նույնիսկ վերցեցի ավելը եւ փորձում էի քշեի, բայց նա պատրաստ էր այդ ավելի հարվածները ուտել, բայց նա չփախավ։ Բայց հետո վերջում, որ նա արդեն որոշեց տեղափոխվել, նրա քայլելուց մենք հասկացանք, որ նա վիրավոր է։ Եվ ցավոք սրտի մուկը սատկեց, հասկացանք մենք հոտից, բայց արդեն մաքրել ենք։ Հարցը դրանում չի։ Հարցը նրանում է, սիրելիներս, որ եթե նկատել եք, եթե նայել եք տարբեր հեռուստատեսությունով հաղորդումներ National Geographic-ից կամ ուրիշ հաղորդումներ, որտեղ ցույց են տալի, ասենք թե ինչպես առյուծը բռնում է ինչ-որ մի կենդանի։ Եվ շատ ժամանակ նայում ես առյուծը, եթե նկատել եք, նա առաջինը գալիս է եւ միշտ բռնում է բկից։ Եվ մի օր նայում էի այս վերջերս, ինչպես առյուծը բռնել էր մի մեծ խոշոր ցուլի բուգը։ Եվ նա կախվեց, գիտեք, երբ որ այս ցուլը շարժվում էր, այս առյուծը այս կողմից այն կողմ էր թռնում, պահերի տակ նույնիսկ պոկվում էր նրանից, հետո նորից փորձում էր բռնել։ Բայց ես հասկացա մի բան, քանի որ առյուծը նա հետապնդում էր այդ ցուլին, նա կախված էր եւ ցուլը ուղղակի սկսեց հանձնվել։ Հանձնվում էր ոչ թե որովհետեւ արունահոսության մեջ էլ, այլ նա որոշել էր, որ նա արդեն զոհ է։ Այդ մուկը, սիրելիներս, այսօր, այսինքն մի քանի օր առաջ, նա քանի որ վիրավոր էր եւ այդ ցավի պատճառով նա արդեն հանձնվել էր։ Նա որոշել էր, որ նա զոհ է։
Եվ շատ հեշտ էր այդ մուկին այդտեղ սպանել։ Այսօր սիրելիներս ցավոք սրտի շատ քրիստոնյաները նրանք վերցնում են այդ զոհի կերպարանքը եւ սկսում են ինքնախղճությունով զբաղվել, սկսում են պատմել աճ ու ձախ, թե որքան խեղճ են, փորձում են գտնել մեղավորին, ում պատճառով դա եղավ։ Սիրելիներս, բայց ես այսօր աղոթում եմ եւ վերջում կաղոթեմ եւ խնդրում եմ եւ ուղղում եմ իմ խոսքը բոլոր այն մարդկանց, որպեսզի մենք կարողանանք դուրս գանք այդ զոհի մտածելակերպից եւ կարողանանք լինենք հաղթողներ։ Ես ուզում եմ մի օրինակ պատմեմ Աստվածաշնչից մի մարդու մասին, որի մասին մենք շատ բոլորս լավ գիտենք։ Նրան կոչում էին Հովհաննես Մկրտիչ։ Ես ուզում եմ կարդալ Ղուկասի առաջի գլխում, երբ որ գալիս է Գաբրիել հրեշտակը եւ խոսում է։ Եվ ուզում եմ շեշտադրեմ նրա վրա, որ Գաբրիել հրեշտակը ուղակի հրեշտակ չէր։ Գաբրիել հրեշտակ այն հրեշտակն է, որ կանգնում է Աստծո ներկայության մեջ։ Այսինքն Հովհաննես Մկրտիչի ծնունդը այնքան կարևոր էր, որ Աստված ուղարկեց Գաբրիել հրեշտակին, որպեսզի գա եւ հայտնի նրանց այդ լուրը։ Եկեք կարդանք 13-րդ խոսքից, ասում է հրեշտակը նրան ասաց. «Մի վախեցիր, Զաքարիա, որովհետև քո աղոթքը լսվեց եւ քո կինը Եղիսաբեթը քեզ մի որդի կծնի եւ նրա անունը Հովհաննես կդնես։ Նա քեզ համար ուրախություն եւ ցնծություն կլինի։ Նրա ծնունդով շատերը կուրախանան, որովհետեւ նա Տիրոջ առաջ մեծ կլինի»։ Լսում ես, սիրելիս, Աստծո խոսքը ասում է, որ այս մարդը, որ պետք է ծնվեր, Հովհաննես Մկրտիչը, նա պետք է ծնվեր Աստծո աչքերի մեջ մեծ։ Եվ Հովհաննեսը իրականում, երբ որ մենք կարդում ենք Աստվածաշունչը, մենք տեսնում ենք, որքան նա մեծ էր։ Նա այնքան մեծ էր, որ նա իր զրկել էր այս աշխարհի հաճույքներից։ Նա այնքան մեծ էր, սիրելիներս, որ նա ընդամենը շատ հասարակ հագուստ ուներ, այսինքն մորթի էր հագել վրեն եւ գրված էր, որ նա ուտում էր մեղր եւ մորեխ։ Նա այնքան զորավոր էր Աստծո տեսանկյունից, որ նա եկել էր պատրաստել Տիրոջ ճանապարհը, նա քարոզում էր Քրիստոսի մասին, նա մկրտում էր մարդկանց ջրի մեջ, եւ նա նույնիսկ Քրիստոսին մկրտեց ջրի մեջ, այդքան մեծ էր նա Աստծո աչքերի մեջ։ Եվ ես ուզում եմ կարդամ 7-րդ գլուխը, սիրելիներս 20-րդ խոսքից, որտեղ ասում է այդ մարդիկ նրա մոտ գնալով ասացին, նա խոսում է այն մարդկանց մասին, ում Հովհաննեսը լինելով ձերբակալված բերդում նստած ուղարկեց իր աշակերտներին, որպեսզի գան Հիսուս Քրիստոսին եւ ասեն հետեւյալ խոսքերը. Դու ես, որ գալու ես, թե ուրիշին սպասենք։ Սիրելիներս, երբ որ մտածում ես այս խոսքերի մասին, զարմանում ես, որովհետեւ սրանից մի քանի գլուխ առաջ բոլոր 4 ավետարանների մեջ գրված է նրա մասին, որ Հովհաննեսը ինքը վկայում էր նրա մասին, որ Հիսուս Քրիստոսը Աստծո գառն է, որ եկել է երկնքից, որ նա Աստծո որդին է, նա եկել է, որպեսզի կրի մարդկանց մեղքերը, գրված է, որ նա ասում է նրա մասին, որ Աստծո հոգին իջել է նրա վրա եւ նա փրկություն է ոչ միայն Իսրայելին, այլ ամբողջ աշխարհին։ Եվ մեկ էլ հանկարծ Հովհաննես Մկրտիչը ասում է հետեւյալ խոսքերը. արդյոք դա դու ես, թե ուրիշին սպասենք։ Սիրելիներս, ինչ եք կարծում, ինչու Հովհաննես Մկրտիչը ասում է նման խոսքեր։ Ասում է, որովհետեւ նա ցավի մեջ է։ Ասում է, որովհետեւ իր պատկերացումով Աստված պետք է նրան ազատեր։ Իր պատկերացումով նա պետք է լիներ ազատ։ Եվ եթե դեռ ազատ չէր, ուրեմն նա ուղերձ է ուղարկում Հիսուսին. արի եւ ազատիր ինձ։ Ինչին ես դու սպասում։ Սիրելիներս, մենք տեսնում ենք, որ ցավի մեջ այդ մեծ եւ զորավոր ծառայողը Աստծո, ու մոտ ուղարկվեց Գաբրիել հրեշտակը, որը կատարեց մեծ զորավոր գործեր Աստծո համար։ Նա ուղակի այդ իրավիճակից տկարացավ եւ
Եվ այդ ցավից նա սկսեց խոսալ. Արդյոք դա դու ես, թե ուրիշին մենք սպասենք։ Եվ ինձ իհարկե միշտ զարմացնում է Քրիստոսի պատասխանը, որ նա չփորձեց ինքը իրեն արդարացնի, նա չփորձեց ասել, ախր Հովոտ ջան, ցավը տանեմ, սպասի մի քանի օր էլ գալու եմ, հեսա քեզ ազատեմ, մի մտածի, ժողովրդով բոլորս միաբանվել աղոթում ենք քո համար։ Նա չասեց նման բաներ, նա ասեց գնացեք եւ նրան ասեք։ Հիվանդները բժշկվում են, մեռելները հարություն են առնում եւ Աստծո ավետարանը քարոզվում է։ Հալելույա։ Սիրելիներս, արդյոք Աստված անարդար է, որ թույլ է տալիս, որպեսզի նրա երեխաները տանջվեն։ Իհարկե ոչ։ Աստված գիտի ամեն բան։ Եվ Աստված նայում է ամեն բանի վրա հավիտենության տեսանկյունից։ Եվ երբ որ մենք նայում ենք ընդամենը մեր փոքր կարճ կյանքի տեսանկյունից, մենք զարմանում ենք, թե ինչի են նման բաներ կատարվում մեր կյանքում, ախր Աստված մեզ մեծ կոչեց, ախր Աստված մեզ քրիստոնյա կոչեց, մենք ամեն բան կարող ենք։ Այո, մենք կարող ենք ամեն բան, որը թույլ տրված է մեզ, սիրելիներս։ Եվ ամեն մեկիս համար Աստված ունի ճանապարհ։ Եվ նա գահի վրա նստած գիտի, որ նույնիսկ եթե մենք մահանանք, նույնիսկ եթե մենք տանջվենք, նույնիսկ եթե մենք գնանք մյուս աշխարհ, ամենակարևորը, որպեսզի մենք պահենք մեր հավատքը, չտրտնջանք եւ չգանգատվենք, չփորձենք գտնենք մեղավորներին, այլ ուղղակի մնանք հավատարիմ, հասկանանք, որ մեր կյանքը գնված է Աստծով եւ իշխանությունը իր ձեռքերի մեջ է եւ ինչ էլ որ կատարվի, նա մնում է Տերը եւ մեր Աստվածը։ Հալելույա, փառք Հիսուսին։ Սիրելիներս, դրա համար մենք պետք է ազատվենք զոհի մտածելակերպից, որովհետեւ երբ որ ձեռք ենք բերում զոհի մտածելակերպը, մենք ունենում ենք ջախջախված հոգի, ինչպես կարդացի առակած գրքի մեջ։ Սիրելիներս, երբ որ մարմինը վնասվում է, երբ որ մարմինը հիվանդ է, բայց քո հոգին հոժար, ուժեղ է, դու խնդիր չունես, որովհետև դու կբժշկվես։ Եթե չբժշկվես էլ երկնքում կլինես, բայց ինչ կլինի այն մարդու հետ, ում հոգին ջախջախվել է, ում ներքին մարդը ուղակի հիասթափվել է, որը կորցրել է իր հավատքը, որը հեռացել է Աստծուց, այն մարդը, որ մեղադրում է ուրիշ մարդկանց, մեղադրում է Աստծուն իր ցավերի պատճառով։ Սիրելիներս, եկեք չլինենք նման մարդիկ։ Գիտեք, ես երբ որ դարձա քրիստոնյա, կամաց իմ միջից Աստված հանեց այդ տրտունջի բնավորությունը։ Եվ շատ երկար ժամանակներ ես չէի մեղադրում ոչ ոքին։ Գիտեք, ոմանք գիտեն, ես արդեն շատ երկար տարիներ փորձում եմ առ ու ծախ անեմ ստոքերի, հայերեն դա կոչվում է, կասեմ ոնց, բաժնետոմսերի վաճառք, առ ու վաճառք։ Եվ երբեք խնդիր չէի ունենում, բայց գիտեք, հետաքրքիր էր, որ ես վերջերս լսելով իմ կնոջը որոշեցի առնեմ ինչ-որ մի կոմպանի ստոքերը։ Եվ հետաքրքիրը նա էր, որ արթնացա մյուս առավոտ եւ տեսա մեծ կորուստներ եմ կրում, որովհետեւ ստոքերը սկսեցին ընկնել։ Գիտեք, շատ հետաքրքիր էր, որ Աստված թույլ տվեց դա, որ կատարվի իմ կյանքում։ Հիմա իհարկե փառք Աստծուն, ամեն ինչ նորմալ է, բայց ես տեսնելով այդ կորուստը միանգամից սկսեցի մեղադրել իմ կնոջը, ասել, սաղ քո պատճառով էր, որովհետև քեզ եթե չլսեի նման բան չէր լինի։ Գիտեք, փառք Աստծուն իմ կնոջ համար, որը շատ իմաստուն է եւ նա չգիտեր, որ ես ես քարոզն եմ քարոզելու, բայց նա ասեց հետեւյալ խոսքերը. այսի կատարվեց նրա համար, որ դու չտրտնջաս։ Փառք Տիրոջը։ Գիտեք, դուրս եկավ, որ ես էլ եմ կարում տրտնջամ, երբ որ ցավում է։ Դրա համար իմ աղոթքն է, սիրելիներս, որպեսզի մենք չփորձենք մեղադրենք մեր կողքիններին, մեր կողակիցներին, մեր եղբայրներին, քույրերին, չմեղադրենք Աստծուն նամանավանդ այն բաների համար, որ կատարվում են մեր կյանքում։ Հալելույա, փառք Հիսուսին։
Գիտեք, նույնպես հիշեցի այն պատմությունը, որ կատարվեց այս շաբաթվա սկզբում նորից իմ որդու հետ եւ իմ աղջկա, նրանցից հարցրեցի, նրանք թույլ տվեցին պատմեմ այս պատմությունը եւ նստած էի տունը, երևի 2 շաբթի օրներ, նրանք սկսել էին դասերը, ես առավոտյան նստած չեմ հիշում ինչ է անում, մեկ էլ լսեցի գոռոցներ, ասեմ ձեզ, որ ով որ չգիտի, իմ երեխաների հետ ես ունեմ պայման եւ նրանք երեկոյան ժամը 9-ին հանձնում են իրենց բոլոր հեռախոսները, iPad-ները, ամեն ինչ եւ առավոտ անցնում են իրենց դասերը, պետք է հետո անեն տնային աշխատանքը, հետո պետք է կարդան Աստվածաշունչ, հետո պետք է կարդան ուրիշ գիրք, հետո պետք է նվագեն գիտար կամ որևէ մի բան, երբ որ անում են բոլոր գործերը, գալիս են եւ ես նրանց տալիս եմ իրենց հեռախոսները եւ ասենք PlayStation-ը, որևէ այն ինչ որ նրանք ուզում են։ Եվ այդ օրը իմ աղջիկս ավելի առաջադիմել էր եւ նա արդեն հասել էր նրան, որ նա սկսել էր նվագել իր գիտարը։ Իսկ իմ տղան փորձում էր դեռ կարդալ գիրքը։ Եվ նրա գիտար նվագելը կողքի սենյակում եւ իմ որդու կարդալը չէր ստացվում միաժամանակ, որովհետև ձայնը խանգարում էր։ Եվ ես լսում էի ներքևից ինչպես իմ տղան գոռում էր. «Անջատի, քեզ եմ ասում, անջատի, խանգարում ես»։ Հետո գնաց սենյակ, դուրս եկավ։ Հետո նորից գնաց, դուրս գալուց դուռը խփեց։ Եվ նա ուղղակի լսում եմ, չեմ կարում ես պարապեմ, չեմ կարում ես կարդամ։ Եվ ես կանչեցի, ասացի Դավիթ, խնդրում եմ իջի ներքև։ Նա իջավ, ասում եմ դու հասկանում ես, որ դու քեզ պահում ես լուզերի նման, այսինքն մարդու նման, ով որ պարտված է։ Նա ասում է ինչու ես տենց ասում։ Ասում եմ արի մտածենք։ Ասում է արի, ասում եմ քո նպատակը այստեղ ի՞նչն է։ Ասում է դաս սովորելը եւ կարդալը։ Ասում եմ եւ ասում է ինքը խանգարում է, ինքը մեղավոր է, չի թողում որ ես դա անեմ։ Ասացի Դավիթ ջան, քո նպատակը եթե կարդալն է եւ նա խանգարում է քեզ, ինչու ես փորձում նրան մեղադրել։ Ասում եմ մտածի եւ ինձ դու գոնե մի ձև ոնց կարող ես դու այս իրավիճակից դուրս գալ։ Նա մտածեց ընդամենը 30 վայրկյան ու ասեց ներքև իջնեմ, պարապեմ։ Ասեցի այո, եւ նա իջավ եւ պարապեց։ Սիրելիներս, ասում եմ սա նրա համար, որովհետև շատ ժամանակ, երբ որ մեզ մոտ ցավում է ինչ-որ մի բան, երբ որ մենք ունենք խնդիր, մեր ամբողջ ուշադրությունը մեր հոգու մեջից գնում է այդ ցավի վրա։ Բայց եթե մենք սովորենք մեր ուշադրությունը պահենք այն նպատակների վրա, որ մենք ունենք, մենք անպայման կլինենք հաղթող։ Մի փորձի գտնես ինչու դե չես կարող անես։ Կենտրոնացի նրա վրա ինչ պետք է անես եւ գտի ձև ոնց անես, որպեսզի նման վատ իրավիճակում դու անես այն, ինչ որ դու պետք է անես։ Ես հույսով եմ օգնում եմ ինչ որ մեկին։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ֆիլիպեցիս 2:14-ը ասում է. ամեն բան առանց տրտունջի եւ վիճաբանության արեք, որպեսզի անարատ Աստծո ամբից եւ անմեղ զավակներ լինեք։ Լսում ես, սիրելիս, Աստծո խոսքը ասում է, որ ամեն բան, ոչ թե եկեղեցական բաները, ոչ թե միայն այն ինչ որ ամեն բան Աստծո խոսքը ասում է, ինչ որ դու անում ես, արա առանց տրտունջի եւ վիճաբանության։ Ինչու՞։ Պատասխանը շարունակում է, որպեսզի անարատ Աստծո անբից եւ անմեղ զավակներ լինեք։ Այսինքն, որպեսզի անբից եւ անմեղ զավակ լինես, պետք է դու չտրտնջաս, պետք է չբողոքես, պետք է չվիճաբանես, որովհետեւ երբ որ դու անում ես վիճաբանություն եւ ունենում ես տրտունջ, դա նշանակում է, որ դու նրա անբից եւ անարատ զավակը չես։ Սիրելիներս, պետք է մենք սովորենք անել ամեն բան ճիշտ, սիրելիներս։ Եվ անցյալ կիրակի ես բերեցի օրինակը Կայինի, սիրելիներս։ Կայինը նա ուներ շատ մեծ ցավ, որովհետև Կայինը իր եղբոր հետ միասին ամեն մեկ, այսինքն առանձին նրանք բերեցին իրենց զոհերը մատուցեցին։ Բայց քանի որ նրա սիրտը ճիշտ չէր, նա իր զոհը ճիշտ չմատուցեց, Աստված չընդունեց։ Սիրելիներս, շատ ժամանակ մեր կյանքում չենք ընդունվում։ Շատ ժամանակ լինում են ցավեր մեր կյանքում, որ մեր կարծիքով անարդար է, որովհետև մեր կարծիքով մենք ջանքը թափել ենք, մեր կարծիքով մենք արել ենք
ամեն հարկավոր բան, բայց գիտես, Աստված միշտ նայում է մարդու սրտին, ինչպես Կայնի եւ Աբելի դեպքում։ Եվ Աբելինը ընդունեց, Կայնինը չընդունեց։ Սիրելիներս, արդյոք մեղավոր էր Աբելը, որ նա մահացավ։ Մենք կարող ենք մտածել սրա մասին, բայց Աստված կարող էր չէ կանգնացնել այդ մահը։ Սիրելիներս, մի մտածիր, մի մտածեք այդպես, որովհետև դա սխալ մտածելակերպ է։ Նույն ձևով Հիսուս Քրիստոսը լինելով Աստծո որդի, երբ որ նա ծնվեց, նրա ծնողները գնացին հյուրանոց, որպեսզի հյուրանոցում սենյակ վերցնեն, որ Աստծո որդին ծնվի, հյուրանոցում տեղ չկար, եւ նա ծնվեց գոմում։ Սիրելիներս, դա կատարվում է նրա համար, որովհետև Աստված տալիս է մարդկանց կամք, ազատ կամք։ Եվ եթե հյուրանոցի տերը կամ իրավիճակը հյուրանոցում, քանի որ մարդիկ եկել եւ լծվել են եւ տեղ չկար, եւ ստիպված նրանք Մարիամը ծննդաբերեց գոմում, ինչ Աստված դրանից վատն է։ Եթե մի մարդ որոշում է սպանել ուրիշ մարդու, որովհետեւ նա չար է, արդյոք Աստված վատն է դրանից։ Սերներս, եկեք փոխենք մեր մտածելակերպները։ Եվ եթե մի բան պատահում է մեր հետ, պետք է չի մեղադրել աջ եւ ձախ։ Եվ ամենակարևորը, ինչի մասին ասում եմ այսօր ես, պետք է չի վերցնել զոհի մտածելակերպը։ Եվ աջ ու ձախ պատմել, թե ինչքան դժվար եւ ցավոտ է եւ այս ամեն ինչը կատարվեց սրա պատճառով, եւ ես քեզ ասեմ, մարդը դա անում է, որովհետեւ նա հպարտ է։ Դա հպարտության նշան է, երբ որ մենք սկսում ենք մեղադրել ուրիշներին։ Որովհետև, սիրելիներս, մենք չենք ուզում ընդունենք, որ դա մեր սխալն էր։ Ինչպես ես իմ վրա օրինակ եմ բերում, որպեսզի դուք ձեզ լավ զգաք։ Ինչպես ես մեղադրեցի իմ կնոջը իմ սխալի մեջ։ Սիրելիներս, պետք չի ոչ ոքին մեղադրել։ Հալելույա, փառք Հիսուսին։ Փառք Տիրոջը։ Եվ մենք հիշում ենք, սիրելիներս, պատմությունը մի քանի շաբաթ առաջ ես քարոզում էի դրա մասին։ Դավիթի եւ նրա զինվորների մասին, ինչպես Դավիթը եւ զինվորները նրանք դուրս էին եկել, փախել էին Իսրայելից, որովհետեւ Սավուխը հետապնդում էր նրանց։ Նրանք փախել էին եւ գնացել էին փղշտացիների հողը։ Եվ սիրելիներս, գիտեք, այնտեղի թագավորը նա ուղղակի ընդունեց Դավիթին եւ նրանց մարդկանց, եւ ոչ միայն ընդունեց, նա տվեց նրանց մի տարածք, նա տվեց մի քաղաք, որպեսզի նրանք ապրեն։ Եվ երբ որ Դավիթը տղամարդկանց հետ գնաց պատերազմելու եւ վերադարձավ հետ, նա գտավ, որ ամբողջ քաղաքը նա թալանված է, տները վառված են եւ ամբողջ իրենց ունեցվածքը, իրենց երեխաների եւ կանանց հետ գողացված։ Սիրելիներս, մարդիկ, բոլոր այդ 600 տղամարդիկ եւ Դավիթը նրանք նստեցին եւ դառը լաց եղան։ Եվ հետո Դավիթը լսեց, թե ինչպես են այդ մարդիկ մեղադրում իրեն։ Նրանք ուզում էին վերցնեն եւ քարկոծեին։ Բայց գիտեք, Դավիթը չտրտնջաց, Դավիթը չբողոքեց, Դավիթը չասեց Աստված, ինչու ես գցել ինձ այս վիճակի մեջ։ Նա գնաց գրվածը եւ ինքը իրեն զորացրեց Աստծո մեջ։ Եվ ստացավ Աստծոց խոսք, դուրս եկավ եւ վերցրեց այդ տղամարդկանց եւ գնացին, նրանք վերադարձրեցին ամբողջ իրենց ունեցվածքը։ Հալելույա, փառք Հիսուսին։ Սա շատ լավ օրինակ է, սիրելիներս, մեր համար, որովհետեւ մենք գիտենք, որ արդարը, սիրելիներս, 7 անգամ կընկնի եւ 7 անգամ կբարձրանա։ Բայց գիտես, երբ է արդարը բարձրանում։ Արդարը բարձրանում է, եթե մնում է արդար նույնիսկ իր մտածելակերպի մեջ։ Երբ որ դու չես կասկածում Աստծո մեջ, երբ որ դու չես սկսում մեղադրել Աստծոն եւ մարդկանց, այլ ասում ես Տեր, ես վստահում եմ քեզ, իմացիր, եթե դու քո սիրտդ եւ քո միտքդ պահես ուղիղ Աստծո հետ, Աստված անպայման քեզ նորից կբարձրացնի։ Եվ դրա համար մենք տեսնում ենք, որ շատ մարդիկ նրանք ընկնում են եւ կանգնում են նորից, բայց կան մարդիկ, ցավոք սրտի, եւ նույնիսկ մեր եկեղեցում, որոնք ընկել են եւ չեն կանգնել, չեն վերականգնվել, որովհետեւ նրանք որոշել են մնալ դառնացած, նրանք որոշել են մնալ վիրավորված, դա նրանց որոշումն էր,
Հալելույա, Փառք Հիսուսին։ Սիրելիներս, դրա համար խոսքը ոչ թե այն մասին է, թե ինչպես ես դու ձախողվում, այլ խոսքը նրա մասին է, թե ինչպես ես դու բարձրանում նորից։ Բոլորս ձախողվում ենք, բոլորս ընկնում ենք, բոլորս շփոթվում ենք։ Հարցը դրա մասին չի։ Եթե մի բանը չէ, մյուսը կլինի։ Սիրելիներս, հարցը նրանում է, արդյոք մենք մնում ենք Աստծուն հավատարիմ մեր դժվարությունների մեջ։ Հալելույա, Փառք Հիսուսին, խնդրեմ փառաբանության թիմը բարձրանա։ Մենք գիտենք, սիրելիներս, որ նույնիսկ Հիսուսը նա վիրավորվեց։ Գրված է 53-րդ գլխի, Իսայայի 53-րդ գլխում 5-րդ խոսքում, բայց նա մեր հանցանքների համար վիրավորվեց եւ մեր անօրությունների համար հարվածվեց։ Պատիժը, որ մեզ բարօրություն բերեց, նրա վրա ընկավ եւ նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Այսինքն, սիրելիներս, ինչ է սա նշանակում, որ նույնիսկ Տերը նա պետք է խոցվեր, նա պետք է վիրավորվեր։ Եվ մենք գիտենք, որ նա իր բերանը չբացեց, որպեսզի բողոքի կամ գանգատվի։ Մի բանը, որ նա ուղղակի ասեց իր շունչը փչելուց առաջ. Տեր իմ, հայր իմ, ինչու թողեցիր ինձ։ Բայց Աստված չէր թողել նրան։ Եվ Աստված արեց այն, ինչ որ պետք է աներ։ Նա երբեք չբողոքեց, երբ որ նրան ապտակում էին, ծեծում էին, երբ որ նրան վիրավորում էին, թքում էին նրա վրա, պրճոկում էին նրա մազերը, ցավացնում էին, անպատվում էին նրան, երբ որ նա խաչի վրա կախված էր։ Նա մեկին ոչ մի բան չասեց, նա ուղղակի աղոթում էր, Տեր, ներին նրանց, նրանք չեն հասկանում ինչ են անում։ Սիրելիներս, եկեք վերցնենք մեր Տիրոջ մտածելակերպը։ Եկեք չունենանք զոհի մտածելակերպ, նույնիսկ եթե մեզ սպանում են, այլ ունենանք հաղթանակած մտածելակերպ, որ ինչ էլ որ լինի, նույնիսկ եթե ինձ սպանեն, սպանելու են Քրիստոսի անվան համար, եւ ես հաղթանակած գալու եմ երկինք։ Հալելույա, Փառք Հիսուսին։ Գիտեք, հաղթողներին չեն դատում, նրանց չեն մեղադրում հաղթանակի գնի համար։ Քրիստոսին ոչ ոք չդատեց, երբ որ նա հաղթանակը տարավ։ Սկզբից մարդիկ դատում էին եւ ասում էին իջի խաչի վրայից, եթե կարող ես։ Բայց երբ որ նա հաղթեց, այն գինը, որ նա վճարեց, էլ ոչ ոք իր բերանը չբացեց այդ կապակցությամբ։ Սիրելիներս, մենք ունենք ընտրություն, լինենք հաղթող կամ լինենք պարտված։ Եվ Աստված հիշեցրեց ինձ երեք այն երգը Աբբա խմբի շվեդական, ես փորձեցի թարգմանեմ խոսքերը, ասում է, ես չեմ ուզում խոսել մեր անցած բաների մասին, չնայած դա ինձ ցավ է պատճառում, հիմա դա արդեն պատմություն է։ Եվ գնում է այսպես, հաղթողը տանում է այդ ամենը, պարտվածը փոքրացած կանգնած հաղթանակի կողքին, դա է նրա ճակատագիրը։ Գիտեք, կան աշխարհում միշտ հաղթողներ եւ կան պարտվածներ։ Պարտվածը միշտ հաղթողի կողքը կանգնած, նսեմացած, նա ասում է իր մեջ, ինչու էսպես կատարվեց։ Եվ մենք գիտենք, սիրելիներս, որ այդ պահը լինելու է այն ժամանակ, երբ որ մենք կանգնելու ենք արդեն մեր այստեղից գնալու շեմին։ Եվ Պողոսի նման արդյոք կկարողանանք ասենք այս խոսքերը. բարի պատերազմ մղեցի, ընթացքը ավարտեցի, հավատը պահեցի, այսուհետև ինձ է սպասում արդարության պսակը, կտա ինձ այն օրը, որ ոչ միայն ինձ, այլև բոլորին, ովքեր սիրեցին նրա հայտնությունը։ Սիրելիներս, արդյոք մենք կհասնենք մինչև վերջ, ինչպես հաղթողներ։ Կախված է դա մեզանից։
Դու որոշի քո համար։ Դու պարտված ես, թե հաղթանակած։ Եվ ես ուզում եմ աղոթել, Հայր մեր Աստված, Հայր մեր Աստված, ես գալիս եմ քո առջև Հիսուս Քրիստոսի անունով, եւ ես աղոթում եմ բոլոր իմ եղբայր եւ քույրերի համար, որոնք այսօր խոցված են, Տեր, որոնք այսօր վիրավորված են, որոնք այսօր հիվանդացել են, Տեր, որոնք կորուստներ են ունեցել։ Տեր, ես աղոթում եմ, որպեսզի նրանք չկորցնեն իրենց, որպեսզի Տեր Աստված նրանց ներքին մարդը չջախջախվի, որպեսզի նրանք չկորցնեն իրենց հավատքը, Տեր, այլ որպեսզի նրանք զորանան իմ Տեր Աստծո մեջ, ինչպես Դավիթը, Տեր, նորից կանգնեն ոտքի եւ հասկանան, որ նրանք ունեն մեծ նպատակ այս կյանքում, գնալու մինչև վերջ, պահելու հավատքը, գործը կատարելու։ Հալելույա։ Փառք Հիսուսին, փառք Տիրոջը։ Ամեն։